Արհավիրքի բեռնիչ քան ծառը 400 տանիկ։ Դե առաջինը ստիգումները տվածները 400 տանիկ են, հանձնաժողովը ուսումնասիրում է։ Դե մենք էլ խնդիրներ ունենք փողոցների հետ կապված, կոյուղիների հետ կապված։ Մենք նույնպես կաջակցենք եւ այդ տանիկներին բոլորին կաջակցենք իրենց տան օգտագործման էլեկտրական սարքավորումներով եւ այդ բոլորը կդրամադրենք։ Էական է, որ գյումրեցիները իմանան, որ մոռացված չեն։ Եվ ուշադրության կենտրոնում ենք փոքրիկ մասշտաբով կրկնվեց նույնը ինչ որ 88 թվականին խորհրդամիությունը քանդվում էր Ղարաբաղյան շարժում էր հետո պատերազմ էր ու Գյումրիում երկրաշարժ եւ ուզած չուզած մարդկանց բոլորի մեր ամբողջ ժողովրդի ուշադրությունը դեպի Արցախ էր դեպի պատերազմ էր եւ այն խորհրդային միության այդ վերջի 1-2 տարում ինչ որ փորձվեց արվել կամ արվեցին դրանով վերջացավ Եվ հետո պետությունը տարբեր պահերին վերադարձավ այդ հարցերին, սկսած Քրկորյանի հիմնադրամից եւ այլն։ Բայց այս հարցը վերջնական է, գրքի էս էջը պիտի փակենք, որ մարդկանց մոտ երկրաշարժը եւ նրա հետևանքները մնան որպես շատ դառը հիշողություն, բայց ոչ ավել։ Գյումրին դրանով է գեղեցիկ։ Այս գեղեցկությունը ադամանդն է, եւ պետք է շատ ուշադիր վերաբերվենք դրան։ Երևանը շահեր, եթե այդ կենտրոնական մասը որ ծեր չտայինք, վերանորոգեինք, ինչ որ մնացել էր 5 քաղաքից, պատմություն ուներա, որտեվ նույն տուրիստը արտասահմանից երբ գալիս է Երևան, չի ուզում այդ բարձակ շենքը տեսնի։ Նույնիսկ այնց ավելի գեղեցիկը չի ուզում տեսնի, որտեվ այդ շենքերը տեսնում ամենտեղ։ Դուբայում կա՞ ես։ Չէ, իհարկե չկա։ Նյու Յորքում կա՞ ես։ Չկա։ Այսինքն սա է արժեքը, սա է գինը։ Եվ մենք բարբարոս կլինենք, եթե դնենք փչացնենք այս բոլորը։ Հիմա ունենք մեկ ուրիշ արհավիրք, կորոնավիրուսն է։ Եվ այդ արհավիրքի պատճառով մեր բոլորի ուշադրությունը մեր բոլորի, մեր ողջ ժողովրդի առողջության հարցն է։ Եվ այսօր անուշադիր լինել չեն կարող իհարկե, որտեվ եթե նայում ես կորոնավիրուսից եւ դրա հետեւանքներից մահացածների թիվը արդեն մոտենում է մոտ 900-ի։ Եվ դա հսկայական թիվ է մեզ համար։ Եվ իհարկե չկա մի տեղ, որտեղ որ ավելի ցավոտ է, քան ստե մյուս տեղը, որտեղ ամբողջ հանրապետությունում է, ինչպես նաեւ ամբողջ աշխարհում։ Հետո դա բավարար չէ, մեր կողքի հարևանը իրենց արածը լրիվ անմարդկային է։ Այսինքն ես շատերի հետ եմ զրուցում հիմա արտասահման։ Մարդիկ ուղղակի զարմացած են եւ բոլորը համաձայն են ինձ հետ, որ արված քայլը ուղղակի անմարդկային է։ Ցավալի է, շատ ցավալի, բայց տարօրինակ չէ։ Ցավոք սրտի այս մարդիկ իրենց սեփական պատմությունից դասեր չեն սովորել։ Շատ լավ, շատ շնորհակալ եմ ձեզ հաջողություն։ Եթե ես ինչ-որ բանով կարող եմ օգնել, մեկ եք քննարկենք։ Շնորհակալ եմ։ Բոլորիդ, ձեզ բոլորիդ հաջողություն։